Ուզում եմ իմանալ, արդյոք կա նորմա, թե որքան հաճախ պետք է կինը սեռական հարաբերություն ունենա, որպեսզի պահպանվի առողջությունը։ Ինչ ազդեցություն է ունենում երկար ժամանակ սեքս չունենալը կամ շակ հաճախ ունենալը։ Պետք է նշեմ, որ սեռական կյանքում նորմ ասվածը շատ հարաբերական է, հատկապես կնոջ սեռական առողջության պարագայում։ Ինչու՞, որովհետև նախ պետք է հաշվի առնենք տարիքը, որ տարիքի մասին է խոսքը։ Երկրորդը արդյոք կա զույգային գործոն թե ոչ, որովհետև կնոջ սեռական կյանքի հաճախականությունը որոշվում է բնականաբար զույգի գործոնով։ Եվ երրորդը հորմոնային հավասարակշռությունը։ Այս երեքը միասին ապահովում են կնոջ սեռական կյանքի հաճախականությունը նորմ ասվածը։ Մի կարևոր գործոն էլ կա, որը կոչվում է սեռական խառնվածք, որի համաձայն կինը, ինչպես նաև տղամարդը, կարող է ունենալ 3 տիպի սեռական խառնվածք՝ ուժեղ, միջին եւ թույլ։ Դա որոշվում է հատուկ սեքսոլոգիական չափագրումների միջոցով, որի արդյունքում մենք որոշում ենք, որ օրինակ տվյալ կինը ունի թույլ տիպի սեռական խառնվածք, եւ դրա բերումով նրա մոտ սեռական պահանջը այդքան էլ շատ չի եւ կարող է օրինակ պահանջը լինել համեմատաբար զուսպ, քան օրինակ այն կանանց մոտ, որոնց սեռական խառնվածքը չափումների համաձայն բավականին ավելի բարձր է եւ նրա պահանջը հետեւաբար ավելի բարձր է։ Մյուս գործոնը, որը պետք է հաշվի առնել, դա միջանձնային հարաբերություններն են։ Որքան ներդաշնակ են միջանձնային հարաբերությունները, այնքան իհարկե ցանկությունը ավելի շատ է մերձենալու։ Հետևաբար այստեղ պետք է նաև հաշվի առնել, թե որքան առողջ են զույգային հարաբերությունները։ Հորմոնային համակարգը անմիջապես արձագանքում է կնոջ ցանկացած ապրումներին։ Բանն այն է, որ կնոջ սեքսուալությունը շատ ավելի հոգեբանական է, քան տղամարդունը։ Տղամարդը իր տեսակով ավելի ֆիզիոլոգիական է։ Այսինքն, որքան շատ են գքվանքները, փաղաքշանքները, ուշադրությունը, այնքան կինը ավելի ու ավելի հակված է լինում, ավելի հաճախ ունենալ սեռական հարաբերություն։ Ինչպես հասկացաք, թվերով, հատկապես ճշգրիտ թվերով, դժվար է ասել կնոջ պարագայում, թե որքան հաճախ կամ ինչ թվերով պետք է արտացոլենք նրա սեռականությունը, բայց միջին թվերը պարզել են, որ հայ հասարակության պարագայում միջին թվաբանականով զույգի համար շաբաթվա կտրվածքով հարաբերությունների քանակը պետք է կամ ցանկալի է լինի 2-ից 3 անգամ։ Իհարկե պետք է ընդգծենք սա այն դեպքում, եթե բացառում ենք ցանկացած տեսակի օրգան համակարգերի հիվանդություններ։